Բարև սիրելիներս, այսօր կընթերցենք Ավետիք Իսահակյանի երգի հրապույրը հեքիաթը։ Մեզանից հազարավոր տարիներ առաջ, մեզնից շատ ու շատ հեռու, 7 ծովերի մյուս ափում կար մի աշխարհ։ Այնտեղ ծաղիկներ կային, չքնաղ ու բյուրազան ծաղիկներ, թիթեռների պես փռված ու թրթռուն ժայռերի ու դաշտերի վրա, և նրանց անուշ հոտով լցվել էին այդ աշխարհի սարերն ու ձորերը։ Այնտեղ աղբյուրներ կային, պայծառ ու կարկաչուն աղբյուրներ, մանուկների պես, որ թռշկոտում էին քարից քար, ծաղիկները համբուրելով։ Բայց այնտեղ մարդիկ չար էին ու անգութ, մի որբ ու աղքատ մանուկ էր ապրում այդ մարդկանց մեջ։ Գիշերը տեղ չուներ գլուխը դնելու և հաց չուներ ուտելու։ Նա մենակ էր, ինչպես մի թռչուն ամայի ժայռերի մեջ։ Եվ նա մեծացավ բոլորի աչքի առջև, անտես ու անհայտ, կերակրվում էր դաշտի բույսերով և պատսպարվում էր անձավների մեջ։ Բայց բոլոր մարդկանցից ծածուկ իր մատներով շոշափում էր ու զննում մարդկանց սրտերը և տեսնում էր, որ քարից էին այդ սրտերը, քար ու ապառաժից։ Ու երբ պատանի դարձավ, թողեց այդ քարսիրտ աշխարհը և ճամփա ընկավ մի ուրիշ, մի լավ աշխարհ գտնելու համար։ Հասավ մի ծովափ և երբ ափի ավազների վրա շրջում էր, տեսավ ցամաքին մի շատ գեղեցիկ մի շողշողուն ձուկ հոգեվարքի մեջ թալիք տալիս։ Պատանին գրկեց ձուկը և քնքշությամբ տարավ բաց թողեց ծովի մեջ։ Ձուկը երբ ուշքի եկավ, դարձավ, ասաց մարդու լեզվով. «Բարի տղա, ինչ որ սիրտդ կուզե, ասա, ես կկատարեմ քո արած լավության փոխարեն»։ Պատանին մի փոքր մտածելուց հետո ասաց. «Ինձ այնպիսի մի հնար տուր, որ մարդու կրծքի տակ քարը իսկական սիրտ դարձնեմ»։ «Դու սեր ես ուզում, հրաշալի տղա, շատ լավ, կտրիր ծովափի եղեգներից մեկը, սրինգ շինիր և գնա մարդկանց մեջ երգիր։ Եվ երբ տեսնես, որ նրանց աչքերը արցունքով լցվեցին, իմացիր, որ քարը սիրտ դարձավ»։ Այսպես խրատեց ձուկը և փաթաթվելով ալիքների հետ սուզվեց ծովի խորքը։ Պատանին իսկույն կտրեց եղեգնը, սրինգ շինեց և սուլեց։ Այնպես քաղցր, այնպես հոգեգրավ դուրս հորդեցին հնչյունները սրենգի փողից, որ բոլոր թռչունները լուռ կեցան լսելու համար։ Ապա շտապեց մարդկանց մոտ, մտավ մարդաշատ քաղաքը, կանգնեց հրապարակում և սրինգը նվագեց։ Քնքուշ ու գեղեցիկ, ուղղակի սրտի խորքերից դուրս ցայտեցին դյութական անուշ հնչյունները։ Նա երգում էր արցունքով թռչած հացը աղքատների ու չարքաշների, ցուրտ անտուն գիշերները մերկ տնանկների։ Նա երգում էր փակ դռներն ու քար սրտերը մարդկանց, անտեր-անտերուչ մենակությունը լքված որբերի։ Եվ փռվեցին նրա երգերը հրապարակի վրա, մտան ամեն մի խրճիթ ու ապարանք, փշրեցին քարեղեն սրտերը։ Ամեն մի սիրտ խայթվում էր իր անգթությամբ և բռնկվում էր ծովի չափ սիրով, որ ծովի պես հուզվում էր և ափերից դուրս թռչում։ Եվ ամեն մի մարդ ուզում էր հրապարակ վազել, սիրով ու կարոտով գրկել մի ուրիշ անծանոթ մարդու, գրկել, համբուրել նրան և մեռնել նրա համար։ Եվ ահա մարդիկ դուրս թռան տներից, վազեցին հրապարակ, շրջապատեցին պատանուն և առաջին անգամ նկատեցին, որ աղքատ է նա ու մենակ։ Գրկեցին ու համբուրեցին նրան և առաջին անգամ իրենց կյանքում վշտահար հեկեկացին։ Այդ օրվանից աշխարհ եկավ երգը ու երգի միջոցով հալվեցին քար սրտերը, և այդ օրվանից սերը վշտի հետ անբաժան բույն դրեց մարդկանց սրտերի մեջ։ Ահա և վերջ, սիրելիներս, մի փոքրիկ գեղեցիկ հեքիաթ երգի մասին, բարեգթության ու սիրո մասին։ Կհանդիպենք հաջորդ հեքիաթների ժամանակ։ Իսկ ձեզ առաջարկում եմ բաժանորդագրվել և սեղմել զանգակոճակը։ Ցտեսություն։